Arkadi. Բարև բաժանորդ, ով է? Էլդորադանա, ձեր հարևանուհին, չի հիշեցիր? Էլդորադա? Արկադի, առաջին վարկյանից ես քեզ տեսա, դու խոցեցիր իմ սիրտը. Եվ այդ պահից ես հասկացա, որ ուզում եմ ամուսնանալ քո հետ. Էլդորադա, իսկ կարելի է ես մի երկու րոպեով դուրս գամ տուալետ, վերադառնանք շարունակենք։ Լսում եմ, Ադիկ։ Ա, հիշեցի, ծովից ծով Էլդորադան։ Դու նույն հումորով Ադիկն ես։ Ես քեզ մի խնդրանքով եմ զանգել, Արկադի։ Ապա, ապա, ապա։ Արկադի, ես երեք օրով մեկնում եմ, իսկ իմ սիրելի գրաֆին չեմ կարող հետը ստանել։ Չես համաձայնվի նրան երեք օրով պահել քո մոտ, կերակրել, խնամել, մինչև ես վերադառնամ։ Բա, ես մեծ հաճույքով քեզ կօգնեի, բայց ինչպես դու գիտես, Էլդորադա, այս տունը Վարդանինն է, այսպես ասած նա է այստեղի գրաֆը, իսկ թե ինչպես նա կվերաբերվի երկրորդ գրաֆի հայտնվելուն, ես չգիտեմ։ Արկադի, ես պատրաստ եմ երեք օրվա համար քեզ վճարել 30,000 դրամ։ Ա, լավ, ես կմտածեմ։ Ես մտածեցի, համաձայն եմ։ Դե ես մի երկու ժամից կբերեմ գրաֆին։ Լավ, լավ, անպայման կբերես, չէ, 30,000, չէ, ասեցիր։ Լավ, ես սպասում։ Ահա եւ մեր տունը, Մանե։ Օ, շքեղ տուն է։ Արամիկ, քո հայրը պետ բյուջեից վճարվող հասարակ բուժեղբայր չէր։ Մանե, հայրիկը ստաժի համար է բուժեղբայր, բայց մասաժով գիտես ինչ փողեր է աշխատում։ Սրտիկս, դե աղախինի շորերը հակի, որ աշխատավոր տատիկները պաչեմ, աշխատավոր տատիկները պաչեմ։ Է, Վարդան, հոգնել եմ աղախին լինելուց, ուզում ես այս անգամ էլ ստյուարդեսա լինեմ։ Չէ, ես բարձրությունից վախում եմ։ Լավ, ուրեմն պատկերացրու, որ ես քո անգլերենի դասատուն եմ։ Ասենք, միս Կարմենը, ու ես քեզ ասում եմ, ինչու դասերը չես սովորել, չարաճճի։ Սրտիկս, որ պատկերացնում եմ, մի տեսակ փագում է, մեր անգլերենի դասատուն տղամարդ էր, միստր Բեզիրջանյանը, ու ինքը միշտ ասում էր, Շեյն Մոնի ու համբալն էր։ Լավ, դե դու առաջարկի ինչ ես ուզում, բացի աղախնից։ Սպասի, ջոգեցի։ Արամիկ, այս դաշնամուրի վրա հայրը տե՞ նվագում։ Ոչ, Մանե, հորեղբայրս։ Հորեղբայրը ձեր հետ է ապրում։ Հա, հոպարը հիվանդ էր, պապան էլ խղճած բերեց մեր տուն ու հիմա իրա հաշվին պահում է, դե ընդեղ դեղեր են, հատուկ սնունդա, բժիշկա։ Հիմա եմ հասկանում, թե պապատ ինչու այդպես վատ հագնվում։ Այսքան ծախսերից հետո տակը շորի փող չի մնում։ Լավ, Մանե, ես գնամ իմ առանձին, մեծ, լավ կահավորված սենյակից, բերեմ աշխարհագրության գրքերը ու սկսենք պարապելը։ Լավ։ Բժիշ դբրնեկից։ Ես պետք է սրսկեմ ձեր ծուտուզը։ Բարև ձեզ։ Բարև։ Ես Մանեն եմ, Արամիկի դասընկերուհին։ Օգնեմ բռնեք հիվանդին։ Աղջիկ ջան, քո հիվանդ բռնելու ինչ տարիքն է։ Ի
Niye? Bağır, bağır ver. Bağır ver, tığır can. Eskargı esir Mayıs'ın Ağustos'ta koyuyum. Çe, Aprila. Savneri tanım, inçi? Bes inçi zor kıtışarıl. Karoğa parra diyes patrastım. Tığır can, var azatı ptiga. Mi parça hağank, en el uşanım aile. Usta koruyun, kalktım ez bisetki masin orenke. Չէ որ կոնվենցիա կա ստորագրված, 8-ից 12-ը շախմատ, 12-ից հետո լոքշ։ Տղերքյան, մի ժամ այլի, շատ չի, վարազդատը գա, խաղանք, գնանք էլի։ Մենք դաստիարակությունը տեսած ու տարիքը հարգող անհատականություններ ենք, էս մի ժամը ձեզ, բայց ուստա կորյուն, ուղիղ մի ժամից վերջացրեք ու խնդրում ենք, դավայ եք ստուց։ Զուլալ ջան, չհանդգներով վիճարկել քո որոշումը, այնուամենայնիվ ստիպված եմ հարցնել, բայց այդ մի ժամը որտե՞ղ լրվեցնելու Զուլալ ջան։ Կգնանք արդի աբստրակցիոնիզմի պատկերասրահ, ասում են ընդգրել է լոքշ, բաբշե մարդ չկա։ Բայց ես այդ աբստրակցիոնիզմից այդքան էլ չեմ հասկանում Զուլալ ջան։ Ընդդերի պահակը ընկալ մանանը պաստող բուսականությունը մի հոկտեմբեր անցի հեղինակների կոմից։ Իսկ հիմա ասա այն միակ երկիրը, որի հետ Պորտուգալիան ունի ընդհանուր ցամաքային սահման։ Իսպանիան, Արամիկ։ Հա, ճիշտ է, Իսպանիա։ Արամիկ, դու պետք է լավ սովորես, ըստ քո պատմածի, թե ինչքան է քո պապան վաստակում, ինքը հաստատ քեզ Հարվարդի համալսարան կուղարկի։ Բայց այնտեղ պապայի փողերը բավական չեն, այնտեղ գիտելիքներ են հարկավոր։ Ես սովա, Արամիկ։ Ջեմա, ծանոթացիր, դասընկերուհիս է, Մանեն, Մանե, Ջեմանա, մեր տան ծառան։ Էդ ի՞նչ ասիր այ ֆունտիկ։ Բայց ժամանակի ընթացքում Ջեման դարել է մեր ընտանիքի լիարժեք անդամ։ Այ էդի ուրիշ բան։ Էս ի՞նչ խոզավարի կերել թափել եք։ Ես հիմա կհավաքեմ Ջեմա։ Լավ, ոնց որ դաս եք սովորում, մի կտրվեք դասից։ Արածիկ! Բարև, Մանե։ Բարև ձեզ, Արկածի։ Ինչ ա պատել Ջեմուլքին։ Ես սեղանը մի հատ կարքի բեր, ես ինչ վիճակա։ Հեղավ, Քամազիր, դու հանկիստ գործի տեղի, ինչ որ պետքա կարվի։ Բախ պեջ էլի։ Արամիկ, Վարդան հոպարը քեզ այսօրվա պերերիվի 1000 դրամը տվել, ա։ Հա, պապ։ Ջիգար, այդ 1000 դրամը ինձ կտաս, մի շապատի ջիլեզը կվերադարձնեմ, պապայի արև։ Մերսի, գենաֆոնդ։ Արամիկ, ես առաջին անգամ եմ տեսնում այնպիսի մեծահարուստ, ով իր որդուց 1000 դրամ պարտքով փող է վերցնում։ Որն է ստելուտ իմաստը, Արամիկ, ինձ վրա տպավորություն թողնելը։ Ուրեմն ասեմ քեզ, դու ինձ վրա ավելի շուտ կարող էիր տպավորություն թողնել, եթե պատմեիր իրականությունը, այլ ոչ թե հորինված ստեր։ Բայց ես ինչ անեմ, որ քո դուր գա, Մանե։ Արդեն չեմ պատկերացնում, թե ինչ պետք է անես, որ ուղես քո սխալը։ Ջեմ, ուզում ես 8-ից մի 1000 դրամ բռնես։ Ես ինչ տուզիկ թվեր ես ասում, ադիկ։ Դե, տուզիկ գործը ենթադրում է տուզիկ թվեր, ուղղակի է տուզիկի անունը գրաֆա։ Լրասկլադները ասա։ Ուրեմն մի ծանոթ մարդ խնդրելա, որ երեք օր իրա շանը պահեմ,
Այդ հաստատ թաթիկները պատշգուի ու թաթիկները մատակարարողի դուրը չի գա։ Դու վրթոյին կասես, որ այդ քո ծանոթի շունն է, վրթոն քեզ բան չի ասի, ու դու կաշխատես 1000 դրամ։ Համաձայն եմ, բայց օրը 1000 դրամ։ Հաշկի շունիկին բերեցին։ Բարև Արկադի։ Վիթխարի պրիել։ Ինչ հյուրասիրեմ, չայ, կոֆե, պատանցու եմ։ Մեծ հաճույքով կընտրեի 3 միասին, բայց ցավոք շտապում եմ։ Լավ, լավ, այդ դեպքում ուր է գրաֆը, ինչու ներս չի գալիս։ Գրաֆը այստեղ է, Արկադի։ Է, բամեղ չի, դրանք ցել ես կարոպկայի մեջ։ Հարսարև! Հես որ ասում էի գրավ, գրավ, ինքն է։ Պուպուշն է, չէ։ Կներես է լորատ ամիգուս է մի քիչ կոպի թնչի, բայց դու կայֆաված ես լինում վրաս։ Դու ուզում ես, որ ես երեքօր մեր տանը կոկորդիլոս պահեմ։ Հավատա, Արկադի, գրավը քեզ ավելի քիչ հոգս կպատճառի, քան ցանկացած այլ ընտանի կենդանի։ Նրան կցի վաննայի մեջ, լցրու իր սիրած ուտելիքը և նա օրերով կմնա վաննայի մեջ։ Եղավ քեզ ասի շալ։ Կոկորդիլոսը մնուա կոկորդիլոս, ու այդ պատճառով ես այս զուբաստիկին քո առաջարկած 30,000 դրամով այս տանը չեմ պահելու։ Պարզ է, քո թիվն ես, Արկադի։ Կրկնակի ջիգար, 60,000։ Այդիկ սա գրաֆիկերն է, ուշադիր կլնես, հանկարծ չուշացնես կերը։ Կանխավ շնորհակալություն, ես արդեն ուշանում եմ, ստեսություն։ Բակա։ Վայ, պեչենի ա։ Պետք է իմանալ, թե կոկորդիլոսի պիչենյաները որտեղ են ծախում։ Չայ հետ ընտիր գնում ա։ Արամիկին, այսօր ես կտանեմ դպրոց։ Ինչ նեղություն, ես կտանեի։ Ասացի, ես կտանեմ։ Պրոբլեմ չկա, ուղղակի թող կոպի չհնչի, բայց Արամիկը կարող է նեղվել քո այսօրվա ոչից։ Ընկերները կարող են ծաղրել Արամիկին։ Պապ, իմ ընկերները այն վաղ էին ինձ ծաղրում, երբ որ մենք տրոլեյբուսի շոֆերից փախնում էինք, ինչա 100 դրամ իրան չտայինք։ Ուրիշ առարկություններ կան։ Չէ։ Գնացինք Արամիկ։ Հետաքրքիր է, ինձ թվում է Արամիկին դպրոց տանել ուղղակի ալիբի է նրա համար։ Հետաքրքիր է, հետաքրքիր է, լավ պիչենյան ու ունում։ Թատիկները պաչեմ, թատիկները պաչեմ։ Այ, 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 ֆուտի հասկանի, այ, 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 լավ, հանգստացի, վարդան, ես ինչ խարզի կավար ես կեզ պահում, հելը կեզ մետ տղամարդու պես պահի։ Այ, հորը սարև, Կացի, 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 կացի! Սիգար, այդիկը հասկացանք, կոնքրետ ինվորմացատուր իմանանք ինչ հայաղել։ Կացիկ, տեղաշորումս կոկորդիլոս կա։ Նորես հասկացել, թե ինչ հրեշի է տես ամուսնացել վրթո։
Իսկական կոկորդիլոս, այսքան կարմիր բանջիկով։ Հարյաս եմ արա, օցանայի, օցե կեցումա, կեցում արյաս եմ։ Ագստացի իրար էտ չենք կրվում, կողալի չենք։ Կնում ենք ընդեղ այի համբալ։ Չիկար խոհանոցում խարն էի մորացակ ես կարևոր բան ունեի ասելու։ Ասա։ Համբալը տա-տա-տա։ Որդո կարող աշկի տա հերևացել։ Չէ ստեղ պարկաց էր կարմիր բանձիկով էլ պատատված։ Ուսենց մի տեսակ յախիդնի հայացքով նայամ էր ինձ։ Չէ, հաստատ աչքի տա հերևացել, գնամ տեսնեմ դա էլում աչքին հերևացել։ Հարա ես պախերա, տեսնեն սուր կլինի։ Հազը կապիկությունները ուստա գորյուն։ Հետում ես ասում, իմ զուլը լախբեր։ Ես շախմատի դիմատ ուստա գորյունը չի նստաց։ Ինձ թվում է մեր համատեղ լոգշի պատմության մեջ ես առաջի անգամ ասելու եմ հետևյալ նախադասությունը։ Ես մեր բիսետքում կոկորդիլոս կա զուլալ։ Ոնց հալը։ Դու համոզված ես, որ բեսետքում կոկորդիլոս կա։ Հոկտեմբերյանցի հեղինակների ընկալմանը նպաստող բուսականությունից հետո ես ոչ մի բանի վրա վստահ չեմ, զուլալ ջան։ Բաումից իմանանք ճշմարտությունը, զգում եմ իստինը գծետը ռիադը։ Բայց ես էլ այդքան վստահ չեմ ուստա կորյունի վերսիայի վրա։ Ես հասկացա, մեզ հարկավոր է մարդ, որ այսօր մեզ է չել է արդի աբստրակցիոնիզմի պատկերասրահում։ Իա, Անգլիայի կայսրուհի, ինչ լավա, որ դու հայտնվեցիր։ Ինչ ապատահել մեռնող ճշտի վերջին ասպետներ։ Ցնկաչոք կխնդրեի, մի հատ նայի շախմատի ուղությամբ, ձիերից ու փղերից բացի ուրիշ կենդանի կա։ Տղեք, ընդեղ կոկորդիլոս է։ Կոկորդիլոսի արկայությունը հաստատվեց։ Մեր հետագա գործողությունները, ֆելդմարշալ։ Ճշտի հանդրագիտարանում չկան հատորներ, որտեղ կանոնակարգվում են կոկորդիլոսների հետ հարաբերությունները։ Այդ պատճառով առաջարկում եմ պարզ լուծում. Բռնենք կոկորդիլոսին ու հանձնենք գազանանոց։ Դա ինչ գազանանոց արա, դու բռնեք այդ կոկորդիլոսին, ես կասեմ ինչ կանենք։ Ես ուր ժեմուլքին։ Կնում եմ մեռնող ճշտի ասպետների հետ մի կտոր հաց կիսեմ։ Մի բան ասեմ, վրեժտցի ծաղես, հա։ Հիշում ես, որ ասում էի գրաֆը գալու է մի երեք օր մնա մեր տանը։ Ըլք ես էլ 1000 դրամ տալիս էի, որ այդ գործը քո վրա վերցնես։ Հա, հիշում եմ, ինչ որ շուն պտի բերեիր։ Հապրես, բայց վերջի պահին պարզվեց, որ այդ գրաֆը ոչ թե շուն, այլ կոկորդիլոս է։ Հիմա այդ կոկորդիլոսը տանից փախել է։ Ասում եմ, կարող է պատահի տեսած լինես, պոնչ։ Չէ, չեմ տեսել։ Այսքան կրակածիլ չի կեր, վրան էլ կարմիր, բայց… Ափսոսածիկ իմիսը ուտելու չի, թե չէ ձմեռվա համար
ահագին խաղորմա դուրս կգար։ Մտանես, որ գրաֆին հերթական պեչերիների պորց անտամ, մեկ էլ այդ պայինս գրաֆը շատ անսպասելի, թրավոց ես մատրից այպես, միկրուկ վրաց ու պոչոք բերանիս։ Հետո չուլանիս չղես դուրս եկավ, թրավ բալկոնից ներքև ես իրա հետևից, մինչև կենտրոն վազել եմ հետևից, է։ Հետո։ Ինչ հետո։ Կենտրոնում ես կենթանների պաշտպանները պիկետ են անում, ինքը ես ոտերի արանքով չղեց մտավ դրանց շարքերը։ Իսկ չասեցիր վերադարձրեք իմ կոկորդիլոսին։ Յա, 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 կենթանների պաշտպանները քեզ կոկորդիլոս կտան։ Դրանք ասեցին, որ մեր կոկորդիլոսին վերադարձնելու ենք բնություն։ Միայն վերադարձեցին այն ժապավենը, որպես հիշատակ։ Չեմ էլ պատկերացնում, թե ինչպես են փոխհատուցելու գրաֆի կորուստը։ Կա մի բան, որ կփոխհատուցի գրաֆի կորուստը։ Հա, բայց ես ընկեր ունեմ, հա, ընկերուհի։ Ադիկ նա չես գա։ Անընդհատ ուզում էի հարցնել կոկորդիլոսի հարց ինչ եղավ, վերջը դրա տակից ո՞նց դուրս եկար։ Ասելու բան չի, բայց ասեմ, Էլդորադան իր սիրելի գրաֆի կորուստի դիմաց պահանջեց մեկ կրկոտ գիշեր։ Ո՞ւմ հետ կրկոտ գիշեր։ Իմ հետ, ջիգար։ Պաստորեն դուրս ա գալի, որ հետ Էլդորադան ոչ միայն գրաֆին ա սիրում, այլ ընդհանրապես բոլոր կոկորդիլոսներին, հա։ Ես ասում եմ, ջիգար, բայց ես մեռնելուց եմ պրծել։ Բայց կարմիր բանտիկ ինչ ես վզիցդ կապը։ Սա Էլդորադայի պահանջն էր։ Մենք ինչ ուզում ես ասա, իմ համար մութ մնաց, ոնց կարար այդ բեգեմոտը իրա կոկորդիլոսին քո նման էշին վստահեր։ Լավ, լոշվեցիր արդեն, մող ես։ Ժառանգորդ, էլ թարթիչդ միացրու կայանիր ճշտի ամրոցում։ Էդ ինչ հարամիկ։ Խամյակա, ծեց Մոնիկան է նվիրե։ Համովնա, չէ։ Էդ իանը կպարզենք, համովա թե չէ։ Վարդան ես ինչ խերսի կավար ես կեզ պահում, հել եք ես մեն տղամարդու պես պահի։ Այ հորը սալևա։ Առաջարկում եմ պարզ լուծում, բրնենք կոկորդիլոսին ու հանձնենք գազանանոց։ Դա ինչ գազանանոց արա, դու բրնեք էդ կոկորդիլոսին, ես գազեմ ինչ կանենք։